Ազգային ազատագրական պայքարի նշանավոր գործիչ Սմբատ Բորոյանը, Մախլուտոն, ծնվել է 1875 թվականի օգոստոսի 27-ին Մուշում։ Ավարտել է տեղի վանական դպրոցը։ 1900 թվականին մտել է Հոյիդա Մուշի երկաթ խմբի մեջ։ 1901 թվականին մասնակցել է Անդրանիկի առաջնորդած առաքելոց Վանքի կրվին։ 1904 թվականին Սասունի ինքնապաշտպանության ժամանակ Գևորգ Չավուշի հետ ղեկավարել է Իշխանաձորի մարտերը։ Թուրքական զորքերի դեմ շարունակել է կռվել Մշոդաշտում։ 1905-6 թվականների հայ-թաթարական կռիվներին ղեկավարել է Արտաշատի ինքնապաշտպանական մարտերը։ Առաջին աշխարհամարտի ժամանակ Անդրանիկի առաջին կամավորական գնդում եղել է Վաշտապետ։ Մասնակցել է Դիլմանի ճակատամարտին, Բիթլիսի ազատագրմանը։ 1917 թվականին ընտրվել է Արևմտահայ ազգային խորհրդի անդամ։ Եղել է Ալաշկերտի ջոկատի հրամանատար։ 1918-ից 19 թվականներին մասնակցել է Նախիջևանի եւ Զանգեզուրի ինքնապաշտպանությանը։ 1919 թվականին ընտրվել է Արևմտահայ գործադիր մարմնի անդամ։ 1920 թվականի թուրք-հայկական պատերազմին մասնակցել է որպես կամավորական գնդի հրամանատար։ Ծանր վիրավորվել։ Ղեկավար մասնակցություն է ունեցել 1921 թվականի փետրվարյան ապստամբությանը։ 1933 թվականից բնակվել է Մարսելում, ընտրվել Մարսելի դեմոկրատական ճակատի նախագահ։ 1941-ից 45 թվականներին եղել է գերմանացիների դեմ պայքարի ղեկավարներից մեկը։ 1947 թվականին հայրենադարձվել է, աշխատել է Կոմիտասի անվան զբոսայգու պահակ։ Մահացել է 1956 թվականի մարտի 16-ին, թաղվել Էջմիածնի Սուրբ Գայանե վանքի բակում, Խենթի կողքին։ Երևանում կա նրա անվամբ փողոց, Ջերմուկում տեղադրվել է հուշարձան, նրա հուշերն են հիմք ծառայել Խաչիկ Դաշտենցի ռանչ բարների կանչը վեպի համար։